Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Abakus Մենթալ Թվաբանության կենտրոնը եւ CIS Language School-ը։ Մենթալ Թվաբանության դասերը նախատեսված են 4-ից 12 տարեկան երեխաների համար, իսկ անգլերենի դասերը նախատեսված են 3-ից մինչեւ 16 տարեկան երեխաների համար։ Ունենք նաեւ մեծահասակների խմբեր անգլերեն դասերի համար։ Մենթալ Թվաբանությունը միտված է նրա համար, որպեսզի երեխաների ուղեղիաճ եւ ծախ կիսագնդերը միաժամանակ զարգանան։ Մենք դասերի ընթացքում ունենում ենք brain fitness-ի բազմաթիվ զարգացնող խաղեր, որի ընթացքում երեխաները եւ մարզվում են եւ կատարում են տարբեր առաջադրանքներ, սրանք մեր դասագրքերն են։ Երեխաները աշխատում են նմանատիպ հաշվիչ սարքերով եւ այսպիսի դասագրքերով։ Ամբողջությամբ դասագրքերը բերված են Մոսկվայից, քանի որ մենք Մոսկվայի Abakus Mental Թվաբանության ներկայացուցիչն ենք, մասնաճյուղն ենք Հայաստանում։ Երեխաները սկզբում սովորում են այս հաշվիչ սարքերով հաշվել, իսկ հետո սա պատկերացնելով իրենց մտքում կատարում են մտավոր հաշվարկներ։ Բազմաթիվ մեծ թվերով իրեն կարողանում են եւ գումարում եւ հանում, հետագայում նաեւ բազմապատկում եւ բաժանում կատարել։ Իսկ անգլերենի դասերը մեզ մոտ բոլոր դասագրքերը Քեմբրիջյան դասագրքերն են, ծրագիրը նույնպես Քեմբրիջյան ծրագիր է։ Ունենք դասընթացներ եւ հայալեզու ուսուցիչների կողմից եւ native speaker-ների կողմից։ Հիմնականում արժեքները անգլերեն դասերի սկսվում են 30,000 դրամից, իսկ մենթալ թվաբանության դասերը սկսվում են 20,000 դրամից արժեքները։ Ներկայացնում ենք մենթալ թվաբանության կենտրոնը, Indigo Mental Health միջազգային դպրոցը։ Ներկայացնում ենք մենթալ թվաբանության դասընթացները։ Մեթոդիկան ճապոնական է, մտային հաշվարկի ճապոնական մեթոդիկա է, որի շնորհիվ երեխաների մոտ զարգանում է տրամաբանությունը, հիշողությունը, կենտրոնացվածությունը, ստեղծագործական մտածողությունը։ Բացի այդ, նաև երեխաները ունենում են ակադեմիական առաջընթաց դպրոցում։ Եվ մենք մեր ակումբում համատում ենք, որ յուրաքանչյուր երեխա կարող է եւ մեթոդիկան օգնում է երեխաներին արտահայտել, արժեք արտահայտել իրենց ներուժը եւ կատարելագործել իրենց մտավոր ունակությունները։ Ընդունելությունը 5-ից 14 տարեկան երեխաների համար է։ Ունենք ինչպես on-line, այնպես էլ առկա դասընթացներ։ Առկա դասընթացները 5-ից 6 տարեկան երեխաների համար է եւ բարձր, իսկ on-line դասերը արդեն 7 տարեկան երեխաների համար։ Ընթացը տևողությունը 2 տարի է։ Ունենք դասընթաց 9 ամիս, սովորում ենք գումարում եւ հանում, միջև երանիշ եւ քառանիշ թվերով, այնուհետեւ եւս 9 ամիս սովորում ենք բազմապատկում եւ բաժանում։ Եվ դասերը իրականացվում են շաբաթական 1 օր, 1 ժամով։ Նաեւ տրամադրում ենք Indigo-ի հենց on-line հաղթակը, ինչի շնորհիվ երեխաները կարողանում են ամենօրյա վարժություններ կատարել եւ կատարելագործել իրենց արդյունքը։ Հիմքը ճապոնական Abakus կամ Abak կամ Soroban հաշվիչն է, որը ինչպես տեսնում ենք ուղղանկյուն տեսք ունի։ Ունենք ներքին հաշվեկներ, այսպես ասում ենք ներքին հաշվեկընտիկներ եւ վերևի հաշվեկընտիկներ, որը իրարից բաժանվում է հորիզոնով, մենք այդպես ենք ասում, եւ երեխան սկզբում սովորում է Abakus-ի վրա հաշվել։ Տեսնում ենք, ունենք այսպես հոր սունյակներ, միանիշներ, երկնիշներ, եղանիշներ։ Սկսում ենք հաշվել միանիշներից, հա, բերեք փորձենք հաշվել միանիշներից, օրինակ, գումարելու համար մենք ասացում ենք 1 հաշվել։ 1 1 1 հանդում կատարում ենք ցուցամատով։ Հանած 1, հանած 1, հանած 1, հանած 1։ Նույնը գումարած 2, գումարած 2, հանած 2, հանած 2։ Իսկ եթե 4 գումարած 4, հանած 4։ 6 6-ը արդեն 5 գումարած 1։ Սա մեր 5-ն է, վերևի հաշվեկընտիկը 5-ն է, իջեցնում ենք, գումարում ենք 5, հանում ենք 5, 5 գումարած 1, 6, բայց այս շարժումը կատարում ենք այսպես, միասին։ Ինչը կոչվում է կրաբիկ։ Այս շարժումը կոչվում է կրաբիկ։ Գումարած 6, հանած 6։ Հատկությունը նաև որ երեխան սկզբում սովորում է Abakus-ի վրա հաշվել, այնուհետև տեղափոխում ենք մտային դաշտ, հա, եւ երեխան սկսում է հաշվել արդեն մտային Abak-ը, մենք ասում ենք երևակայական Abak-ի միջոցով։ Մեր դպրոցում գործում է մոտիվացիոն յուրահատուկ համակարգ,
յուրաքանչյուր երեխա, ով կատարում է տնային հանձնարարությունները եւ ակտիվ մասնակցում ենք դասին, վաստակում ենք մեր ներքին արժույթը, Indigo դոլարիկները, որոնք հետագայում փոխարինում ենք մեր Indigo խանութի ներկայացված այսպես արժեքավոր նվերներով, երեխան ինքն է ընտրում եւ կարող է նաեւ իր նախասիրություններին համապատասխան, այսինքն բան անել, հա, գնումներ կատարել։ Ինչ է տալիս այս երեխային, նախ նպատակասլացություն, որ երեխան ինչ որ ժամանակահատված է տրամադրում իր նպատակին հասնելու համար, կամքի ուժն է զարգացնում եւ միևնույն ժամանակ նպաստում է, որ երեխան ինքնուրույն կատարի հանձնարարությունները իր արժեք դրած նպատակներին հասնելու համար։ Студия делает мультики вместе с детьми. А мы делаем мультики в пластилине. Мы проводим мастер-классы, двухдневные, месячные курсы, индивидуальные занятия. Мы делаем персонажей, монтаж, видеосъемку, а также многое другое. Делаем отдельно озвучку, и у нас получается свой мультик. Ну, так и все дети смотрят. Բարև ձեզ. Մենք Մանդարին զարգացման եւ զարգացման կենտրոնն ենք, որը գտնվում է MegaMall-ի տարածքում, նաեւ շուտով, շատ շուտով կբացվենք Էրեբունի մոլի տարածքում։ Մեր մոտ երեխաները շատ հետաքրքիր ժամանց են անցկացում բովանդակալից, որտեղ ոչ միայն զբաղվում են, նաև զարգացնող խաղեր են մասնագետների հետ։ Հիմնականում մեր մասնագետները հոգեբաններ են, ովքեր շատ հետաքրքիր երեխաների հետ զբաղվում են կենտրոնում եղած խաղերով եւ խաղալիքներով։ Մեր մոտ այցելում են 1.5 տարեկանից երեխաներ եւ անսահմանափակ տարիքը, աշխատում ենք ժամավճարով 2001 ժամը, նաեւ ունենք բազմաթիվ այլ ծառայություններ ամսավճարով, նախադպրոցական երեխաների համար հետաքրքիր ծրագիր, որը յուրահատուկ է եւ մենակ մերն է մշակված մասնագետների կողմից։ Ես սիրով ներկայացնում եմ Մոզայկա զարգացման կենտրոն նախակրթարանը, որը գտնվում է Բադար Մուրադյան 5 հասեյում։ Մոզայկա զարգացման կենտրոնը զբաղվում է երեխաների խնամքով, երեխաների հետ աշխատում է պրոֆեսիոնալ մասնագիտական թիմ, հոգեբանի հետ աշխատանքներ են իրականացնում երեխաները, լոգոպետի հետ, նկարչության ուսուցչուհու հետ, կավի Մոզայկայում նաև 5 անգամյա սնունդ է գործում, երեխաներն օգտվում են 5 անգամյա սնունդից, ամբողջությամբ մեզ մոտ է պատրաստվում, ոչ մի բան, մենք դրսից սնունդ չենք բերում, սնունդը պատրաստում է սննդաբանը, և մեր կենտրոնը երեխաները շատ են սիրում։ Երեխաների համար կան հետաքրքիր զարգացնող խաղեր, տարիքային չափանիշներն են ասեմ, 1-6 տարեկանից ունենք ընդունելություն մինչև 6 տարեկան, նաև մեզ մոտ գործում է ամառային դպրոց, որտեղ ձեր երեխայի առօրյան ավելի զվարճալի կդառնա եւ հետաքրքիր, ուսուցանում ենք լեզուներ, մաթեմատիկա, պետք է ասենք նաև, որ սեպտեմբերից մեզ մոտ գործելու է երկարօրյա դպրոց, սիրով սպասենք ձեզ։ Մենք ներկայացնում ենք Գիտուն զարգացման կենտրոնը, ներկա պահին ունենք շատ բուրը ծրագիր և ամառային դպրոց և դեպի դպրոց ծրագիր։ Մենք ներկա պահին հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին գործում է մեր ամառային դպրոցը, որտեղ տարիքային սահմանափակումներ ճիշտ ասած չունենք։ Մեր կենտրոնում ունենք լեզվի տարբեր հետաքրքիր լեզուների դասընթացներ, այսինքն այնտեղ ռուսերեն, անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն, հա, չիներեն։ տարիքային սահմանափակում չունենք, որովհետև ներկա պահին 6 տարեկանից մինչև 16-17 տարեկան հասակի երեխաներ ունենք մեր խմբում լեզուների սովորելու առումով, իսկ 3-6 տարեկան երեխաների համար, իսկ մեր ամառային դպրոցի շրջանակներում երեխաները անցնում են և Մենթալ թվաբանություն, և ռուսերեն, և անգլերեն, և նկարչություն, երգ, պար, այսինքն ամենահետաքրքիր ծրագրով տանում ենք երեխաներին շաբաթը 2 անգամ
ուրբաթ օրերը քաղաքից դուրս, այսինքն այնտեղ Գյումրի, չգիտեմ, ուրիշ հետաքրքիր տեղեր, հա, եւ իհարկե տանում ենք թանգարաններ, տանում ենք քաղաքի մեջ ինչ քաղաքներ, հետաքրքիր թանգարաններ եւ այդպես։ Ես Պավել Սարգսյանն եմ, Հույսի օազիս գրթամշակութային հասարակական կազմակերպության տնօրեն, նախագահը։ Մեր կազմակերպությունը զբաղվում է երեք ուղղվածությամբ՝ գործնեությամբ, տրեյնինգներ, ուսուցողական ծրագրեր, ակումբներ, որ կարող են գործել 8-ից 10 ակումբներ, երիտասարդական առողջապահական, խոհարարական, անգլերենի, մարզական եւ այլն։ Բացի դա մենք ներկայացնում ենք նաև օտար լեզուների դասընթացները, որոնք առանձնահատուկ են մեր հայկական իրականության մեջ։ Դա 16 օրվա ընթացքում իրականացվող ծրագիրն է, այսինքն ամենաարագը, ամենաարդյունավետը, որովհետև մենք ապահովում ենք խոսակցականը, ապահովում ենք հասկանալը, խոսելը, կարդալը եւ նաեւ ամենաէժանը, որովհետև նմանատիպ մակարդակի հասցնելու համար, օրինակ, եթե մենք հասցնենք մինչև B1 մակարդակ 0-ից, բնականաբար մենք 35,000 ենք ասում, բայց այլտեղ դրա համար կպահանջվի 400-ից 720,000 եւ 2 տարի ժամանակ։ Ամենահարմար պայմաններովն է, որովհետեւ տնային աշխատանք չկա, դա մեծահասակների համար է նախատեսված, 12 տարեկանից սկսած եւ բարձր, եւ հիմնականում հաշվի չենք առնում մնացած բոլոր հանգամանքներ, ընդունակություն, հիշողություն եւ այլն, ոչինչ էական չէ, պարզապես ներկայացում։ Եթե ներկայանում է, չի բացակայում, մենք երաշխավորում ենք B1 մակարդակի, միջին մակարդակի, intermediate մակարդակի անգլերենի իմացություն։ Իհարկե լեզուները շատ են, ոչ միայն անգլերեն, իսպաներեն, ֆրանսերեն, գերմաներեն, մի խոսքով բոլոր, նույնիսկ հայերեն օտար երկրացների համար։ Այնպես որ համեցեք, մեր կայքում կարող եք ավելի մանրամասը գտնել S7 համակարգ, S7 English Facebook-յան էջում։ Բարիօր, ես ներկայացնում եմ Երկուսով հոգեբանական մասնագիտացված կենտրոնը։ Այսօր Expo-ի շրջանակներում մեր կենտրոնը ներկայանում է առաջարկելով իր տարբեր ծառայությունները, ինչ ծառայություններ ունենք։ Իհարկե ունենք խորհրդատվություն եւ թերապիա մեծահասակների համար, զույգերի խորհրդատվություն, ծնողների քոուչինգ եւ մանկական հատվածը, որը որ իր մեջ ներառում է եւ մանկական խորհրդատվությունը եւ թերապիան եւ զարգացնող աշխատանքները, եւ իհարկե կենտրոնը նաեւ իրականացնում է տրեյնինգներ տարբեր եւ մեծահասակներին եւ արդեն ծնողների հետ կապված։ Այս կանը ուրախ ենք ներկայացնել մեր կենտրոնի բոլոր ծառայությունները։ Համեցեք